Մինչ տեսանյութը դիտելը, դիտեք նախորդ սերիաները անցնելով մեկնաբանություններում գտնվող հղումով, իսկ հիմա հաճելի դիտում։ Տեկնակ եւ բանակ ամուր բռնվեք, քանի որ ինքնաթիռը պատրաստվում է վայրեջքի։ Մի վարկյան չհասկացա, հիմա այդ խմիչքը, որ բերել եմ, դա մեզ ինչով ա փրկելու այս պահի դրությամբ, ոնց ենք մենք այդ հոգիներից ազատվելու, մի բան բացատրի, դե այստեղ բացատրելու ոչ մի բան չկա, այսինքն չկա, ուղղակի մոտ չի տեղավորվում, ոնց կարանք մենք այս հոգիներից ազատվենք, ուղղակի օգտագործելով այդ ալկոհոլը, ալկոհոլը ինչ ենք անելու, խմելու ենք, ոնց թե խմելու ենք, ես ինքան չարչարեմ, գնամ այդ գետից մի ձև հանեմ, այդ ուրվական նավերի բանի միջով անցնեմ, որ դու ինձ ասես խմելու ենք, դե որ խմելն ա փրկում էլ ինչ ասեմ, այսինքն եթե ես այսպես վերցնեմ այս շիշը, այսպես մեջինը խմեմ, էլ հոգիները ինձ վրա չեն հարձակվելու, նախ այդ դատարկ շիշը դիրետե, երկրորդն էլ հա չեն հարձակվելու, Որոշ ժամանակ չեն հարձակվելու, եթե խմած լինես, կամ եթե արդեն հարձակվել են, որ խմես, մեջիցը դուրս կգան։ Այսինքն, մեջիցս դուրս կգան։ Դե հլը նորմալ չես հարմարվել ես հոգիներին, շուտով որ հարմարվես կիմանես։ Լավ, սդնեմ էստեղ չնած, ավելի լավ այնց մոտը սպահեմ։ Հն, հիմա ինչ ես պատրաստում անես։ Դե հիմա չհասկացա, այդ շշերը կիսեցի, կեսը քեզ, կեսը ինձ, հիմա եթե ես խմել եմ, ես քո այս ուրվականները բանը ոչ մի բան չի արձակվի, էլի վրես, այն ուրվական նավա ինչ այս հոգի մոգի ա, չգիտեմ, կամ քո այս պատուհանի են մյուս հատվածի մեքենան, այն ժիգուլին օրինակ չի արձակվի վրես, հիմա սրանք էլ ինձ ոչ մի վնաս չեն տա, դե չէ, Մի որոշ ժամանակը հատված վնաս չեն տա։ Լավ, այդ հասկացա։ Բա հիմա ինչ ենք անելու։ Դե սպասենք առավոտը բացվի, գնանք տեսնենք ինքնաթիռի մեջ ինչ կա։ Վերցնենք, եթե քո ասելով դու 2022 թվական ես ինչ ձեն ես։ Ոնց որ ես ռադիոյա, ինչ ես, սրանից էր, ես ինչ ձեն ա։ Չգիտեմ լսող կա թե չէ, ես ինքնաթիռի մարդկանցից եմ։ Ես ուզում եմ Ես ինչ եղավ, ես ոնց սարքենք Այդտեղ մի բան կա, պետքա փոխես, համել իրաց հետ կկարողանաս խոսես Բայց այդ ո՞ր հատվածում ա Դե ինձ այդ ռադիոյի հետևի հատվածում ա անգնում Լավ Սյո, հանգիստ Դու խմիչ քեզ խմել Քեզ ուրվականները բան չեն անի, ըհըն Այս ենց հանգիստ կգանք էստեղ ու կսարքավորումը կսարքենք Ավելի ճիշտ ստեղ մի բան ա հոգնում էլ էդ ձյաձյա ամեն անգամ փոխի Հհհն Հանա բայց ես ուր ստեղով գնացի չէ պետքա ես սարդոստայներից դուրս գամ Ես հատվածով կբարձանանք Մնում ա ինձ Ուրվականները չուտ են Լավ, ունեմս այդ բիձեն ճիշտ էր ասում Սյո, գնացի, արա Լավ, էլի, էլի, ինկա սարդոստայնի մեջ Կանդենք դուրս գանք մեջից, թե չէ մի ժամ կմնեմ ստե Համել գնամ տենամ այդ մարդի ինչ էր ասում Ոնց հասկացա, մեր ինքնաթիռի հետ ա կապված Դենս որ թվականի մասին էր խոսքը Հն, աշխատում, ա Չէ, նորից անջատվեց։ Հեսա միացավ։ 8-րդ անգամ։ Խնդրում եմ իջոր մեկը պատասխանի, եթե ողջ մարդ կա։ Աղբերս, ինձ լսում ես, ասա տենամ դու այդ ո՞ր ինքնաթիռից ես, այդ ի՞նչ էր կատարվում։ Ես հիմա գտնում եմ լեռան վրա, ստե հոգիների կան, շրջում են, ես ընկել եմ պյատ փոսի մեջ։ Չեմ ուզում ստեից դուրս գամ, որ չարձակվեմ վրես, եթե ինչ-որ մեկը օգնելու ձև գիտի, թող գա։ Ես Այսինքն չհասկացա ոնց թե որ երրորդ
դիկտատորիցս։ Նկատի ունեմ որ թվականի ժամը, որ թվականին ես եկել։ 2022։ Հա, պաստորը նույն թվականից ենք։ Լավ, ախպերս, հեսա կգամ, փորձեմ փրկեմ։ Հիմա եթե դու ես այդ նույն դիկտատորից, բա որտեղից քեզ ռացիա։ Ես էլ հատուկ ծառայությունների աշխատող եմ։ Ես էլ մտածում եի, թե ես դիմացի տան ռացիայից կօգտվի, իբ ազդանշալերոս դեռ ռացիա կար։ Դիմացի տուն, հա, ես հիմա այդ տանն եմ, ստե մի հատ պապի է 1977 թվականից հայտնվել։ 1977? Լավ, ախպերս, խնդրում եմ, արի ինձ փրկի, հետո ամեն ինչ կհասկանանք, որովհետև սա շատ խառը պատմություն է։ Լավ, հեսա կգամ։ Լավ, ոնց հասկացա, սա անջատվեց։ Լսում ես, բիձա, ասումա, երբ թվականներից է եկի, հատուկ ջոկատի ծառայող ա, նենց որ ես գնացի, քեզ լավ նայի, դու էլ քեզ, չնայած իզուր եմ ասում, դու էլ քեզ, մեկա 105 տարի ա ստե ես ապրում, ավելի ճիշտ 105 չի, լավ, չգիտեմ ինչքան ես ստե ապրում, ու հիմա ինձ դա չի հետաքրքրում, որովհետև մնում ա կարողանամ գնամ այդ գյադուն գտնեմ ու իրը շնորհիվ կարողա կարողանանք վաղ ինչ-որ հետաքրքիր բաներ գտնել այդ ինքնաթիռից ու փախնել վերջապես այս անասուն տեղից։ Չնայած մի քիչ տարօրինակ մարդ էր երևում, որովհետև եթե հատուկ ծառայության աշխատող ա, ինչի՞ չի կարողանում, առաջինած ոնց կարողան այս հոգիներին սպանի։ Ես էլ եմ լրիվ տարօրինակ հարցերը առաջացնում, ռուսիշ տարօրինակ ձեները գալիս արա, մարդ չգիտի արա, ճիշտ արեցի որ եկա հասաստե, թե չէ, ստել ենքան լերներ կա հիմա, դե իմացի թե որ մեկի գագաթինա, մարդ էլ գիշերվա 1000-ին լեր բարձանա, ինքն էլ ուրվականներով լցված լեր։ Լավ, բան չմնաց, հեսա հասնում ենք, մնում ա չլարվել, ստե մարդ կա, հա, հա, եկեք, ստեղ եմ, դու էիր խոսում, ախպերս, հա, հա, ես էի խոսում, արի, մի բան անեմ, օգնեմ, հա, ձեռը տու բարձրացնենք, նորմալ դեսնում, ձենս ինչ եղավ, հենա ոնց որ դզվում ա, կամել չէ, հարայս ինչ ա, արա մեջս հոգի ա մտել, գնամ էլ բիձուն ասը մի ձև հանի մեջիցս, հետի հաստատքի մնա, հարա չէ, հարա ես ինչի մեջ եմ ընգե, հարա ինչ եմ անելու, ախր ես ալկոհոլ էի խմել, հարա ճիշտ ա, ալկոհոլ, հեսա, հեսա ես խմիչները կխմեմ, կդզվի, վսյո, ինձ թվում ա, դզվեցի, վսյո, գնանք, եմ բիձում պատմենք, թե ես ինչ էր, պաստորին էդ կանչողնել էր հոգի, որ այս ինչ ա կատարվում, յա, այս բիձում մեքենան ուրա, չլնի մենակ գնացել ա, չնայած այդ մեքենանել էր հոգի, բիձա, ես ինչ ա, որա, երբ հասցրեցին, այդ 100 տարեկան բիձուն վարկյանակը խփեցին, չհասկացա, են ռադիոն տարել են, խմիչքները տեղում ա, ուրեմն սա ուրվականների գործն ա, որովհետև խմիչքներին չեն կպել, կամ էլ ստե ուրիշ բանը կատարվում, բա հիմա ես ինչ եմ անելու,
Միակ ապահով տեղը ստեղ էր, հիմա սա էլ չի ապահով. Հն, հեյ սա էլի արյան հետքեր են. Ոնց հասկացա, վիզու ստեղով են տարել, գնամ տենամ դրան ոնց է, պրգում էլ ուրիշ տարբերակ չկա.